Ողջույն, ես Կիռան եմ և այսօր կխոսեմ 2024 թվականի գարնանային թրենդերի մասին, ավելի կոնկրետ կոշիկների և պայուսակների մասին։ Նախ նշեմ, որ եթե առաջներում մեր կոշիկները կազմում էին մեր լուքի եզրափակիչ կետը, ապա այժմ այն կազմում է գլխավոր կետը, քանի որ կարող ենք ամենամիապաղաղ լուքը կոշիկի շեշտադրությամբ դարձնել ամենաթրենդային և նորաձև։ Մենք արդեն գիտենք, որ բացվածքները հագուստի մեջ շատ թրենդային են։ Այն վերաբերվում է նաև կոշիկներին։ Եվ նշեմ, որ թե կլոր քիթ, թե սուր քիթ, թե քառակուսի քթերով բացվածքով կոշիկները շատ ակտուալ են, նաև բոտվորտի տեսքով, որը կարող եք գարնանը շատ հանգիստ կրել և կլինեք նորաձև։ Անցնում ենք առաջ և երկրորդ տարբերակը վերաբերվում է թափանցիկ կոշիկներին։ Այո, թափանցիկ կոշիկները կրկին թրենդային են և այս անգամ կարող եք ավելացնել վառ երանգների թափանցիկ կոշիկներ։ Երրորդ թրենդը վերաբերվում է պլատֆորմային, որը ես այդքան էլ չեմ սիրում, սակայն սա կուրախացնի այն աղջիկներին, որոնք ավելի ցածրահասակ են։ Նշեմ, որ պլատֆորման արդեն երկար ժամանակ է ինչ թրենդ է, և կարող եք օգտագործել թե բասանոշկաների, թե սապուշկաների, թե բոթասների, նաև պլատֆորմա և կրունկ համադրությունը։ Նշեմ նաև, որ լոֆեր տարբերակները նույնպես պլատֆորմայի տեսքով շատ ակտուալ են։ Պարզապես աշխատեք ընտրել ավելի ներդաշնակ երանգներ։ Հաջորդը իմ ֆավորիտն է և սա վերաբերվում է սուր քթով կոշիկներին։ Սրանք միշտ եղել են, կան ու կլինեն նորաձևության թրենդերում։ Պարզապես ավելի ոճային է, երբ կրում եք լայն տաբատների հետ կամ շատ քիթ և երկար շրջազգեստների կամ կիսաշրջազգեստների հետ։ Եվս մեկ թրենդ, որը շարունակում է դեռ մնալ նորաձևության հորիզոնականներում, և դա ցածր կրունկով կոշիկներն են։ Պարզապես այս անգամ աշխատեք ընտրել այնպիսի կոշիկներ, որի վրա լինեն մեծ աքսեսուարներ, բանտեր, վարդեր, բրոշներ և այլն։ Դե ամենաթրենդը դա բոթասներն են, որոնք շատ հարմարավետ են և միշտ կմնան արդեն նորաձևության հորիզոնականներում, այնպես որ ավելացնեմ միայն գունային գաման, շատ ոճային են վառ երանգի բոթասները, սպիտակ բոթասները և այն բոթասները, որոնք թողնում են տպավորություն իբր կեղտոտ։ Պրինտերից նշեմ, որ կոնկրետ բոթասների տարբերակով շատ ակտուալ են լեոպարդ և վագր պրինտերը, իսկ դե մետալիկան բոթասից սկսած մինչև բոտվորտներ շատ ակտուալ է։ Եվս մեկ ակտուալ գույն, դա սպիտակ և կաթնագույն երանգն է, որը բոթասից մինչև բոտվորտ շատ թրենդային է։ Եվ վերջում չմոռանամ ավելացնել պայուսակների թրենդերը։ Պայուսակների տարբերակները հետևյալն են. մեծ պայուսակները, ծղոտի և գործվածքի նաև ցանց տարբերակները, վառ երանգները և կարևոր թրենդ՝ պորտֆել կոչված պայուսակները, որոնք շատ ակտուալ են այս սեզոնին, գարնանը։ Շնորհակալություն, որ մինչև վերջ դիտեցիք իմ նյութը, հուսամ այն ձեզ օգտակար կլինի գարնանային սեզոնին։